Հայտնի է համազգային պետական թատրոնի կառուցվելիք շենքի էսքիզային նախագիծը։ Երևանի քաղաքապետին գից քաղաքաշինական խորհրդի ճարտարապետական հանձնաժողովը ընտրել է Սարյան փողոցին հարող հատվածում Արամի և Բուզանդի փողոցների վերջնամասում համազգային թատրոնի շենքի ճարտարապետական էսքիզային նախագիծը։ Ընտրված նախագիծը առաջիկայում կքննարկվի և վերջնականապես կհաստատվի որոշ ուսումնասիրություններ կատարելուց հետո։ Հիշեցնենք, որ սեպտեմբերին համազգային թատրոնի շենքի ճարտարապետական էսքիզային նախագծի մրցույթ էր հայտարարվել։ 7 տարբեր նախագծերից մրցույթի արդյունքում հաղթող ճանաչվեց ճարտարապետ Ղալումյանի նախագիծը։ Թատրոնի շենքի կառուցումը նշված վայրում, սակայն, բազմաթիվ բնապահպան ակտիվիստների բողոքի պատճառ է դարձել։ Նույնիսկ եթե ասենք, չգիտեմ, բոլոր հնարավոր միջոցներով երթվեն, նոտարով հաստատեն, որ ոչ մի ծառ չի կտրվել, ոչ մի ծառ չի վնասվել, Հայաստանի շինարարական մշակույթի փորձը ցույց է տալիս, որ եթե շրջակայքում կան ծառեր, իրեն կվնասվեն։ Այնտեղ ծառ չէ կա, այնտեղ կա չգործող, աղտոտված, արատված, փչացած շատրվան, որը նույնիսկ վերաշահագործարկելը ուղղակի այս պահին անհնար է։ Եթե նույնիսկ 20 տարվա մեծ պատմություն ունեցող, ամուր պատմություն ունեցող թատրոնի համար պետք լինի մեկ ծառ հեռացնել, ոչինչ։ Չէ որ այդ թատրոնը տնկել է տասնյակ հազարավոր ծառեր, չէ որ այդ թատրոնը իր ժողովրդին 100 հազարավոր մարդկանց անընդհատ տվել է դրական լիցքեր ու էներգիա, ոչինչ, թող մեկ ծառեր երկիրը տա այդ թատրոնին։ Երբ որ ասում են մենք ենք այս քաղաքի տերը, իմ պատասխանը իրենց հետևյալն է. Ես այս քաղաքի ծառան եմ, և ես այս քաղաքին տիրություն եմ անում ծառայելով քաղաքին, քաղաքի բնակչությանը։